Ֆրանսիայի հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում հյուրընկալել ենք բարձր տեխնոլոգիական արտադրության նախարարի տեղական Ստեփան Սատուրյանին։ Բարև ձեզ, պարոն Սատուրյան։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 17-րդ միջոցառման ծրագրերից։ Պարոն Սատուրյանը կներկայացնի ծրագրերի մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շատ լավ, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար եւ ընդառաջ հնարավորության համար խոսելու 17-րդ միջոցառման շրջանակներում կազմակերպած այս ծրագրերի մասով։ Երևի թե ավելի հակերջ ներկայացնեմ 17-րդ միջոցառման հետ կապված ծրագրերը, ինչ ենք ակնկալում եւ ինչ հնարավորություն ենք ընձեռում բարձր տեխնոլոգիական ոլորտում գործող, իրենց գործունեությունը ծավալող ընկերությունների համար։ Ինչպես գիտեք, 17-րդ միջոցառումը կառավարության կողմից կորոնավիրուսի տնտեսական հետևանքները չեզոքացնելու ուղղված միջոցառումն է, որը հենց դիպված է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում գործող տնտեսվարողներին։ Այստեղ մենք ապրիլին կատարել ենք որոշակի վերլուծություններ, կապված թե ինչպես են արձագանքում ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունները հենց կապված կորոնավիրուսի հետևանքների հետ, եւ կառավարությունը այդ վերլուծությունների հիման վրա արդեն կայացրեց որոշում, որպեսզի աջակցության ծրագիր ստեղծվի, որի արդյունքում ընկերությունները հնարավորություն ունենան իրենք նույնպես ներդրումներ կատարեն, բայց միևնույն ժամանակ ներդրումներ ստանան պետության կողմից։ Խոսում ենք այն ծրագրերի մասին, որ արդեն հայտարարվեց, դա 10 միլիոն, 20 միլիոն եւ 30 միլիոն դրամաշնորհային եւ համաֆինանսավորման ծրագրերի մասին։ 10 միլիոնի դրամաշնորհային ծրագիրը միտված է ավելի երիտասարդ ընկերություններին, մինչև 2 տարի գործունեություն ծավալող ընկերություններին, որոնք որ կառաջարկեն կդիմեն իրենց նախագծերով նոր ապրանքներ, նոր ապրանքներ ստեղծելու ուղղվածությամբ, եւ այստեղ մենք մասնաշահողի բնականաբար արդեն ընդրության արդյունքում այդ ընկերությունները կստանան 10 միլիոնի չափով, մինչև 10 միլիոնի չափով դրամաշնոր, որը կարողանա զարգացնել իրենց նախագիծը, որը հիմնականում է միտված կլինի նոր մարտահրավերների չեզոքացման, այսինքն լինեն նախագծեր եւ ապրանքներ, որոնք որ կլինեն շատ արդյական, արդեն աշխարհում ստեղծված հիմնականում մեր իրավիճակին, որ առաջացավ հենց կորոնավիրուսի առաջացման հետ կապված։ Երկրություն կան նախընտրելի ուղղությունների, միգուցե առողջապահության ոլորտը կամ առցանց ծառայությունների ոլորտը։ Մենք ոլորտները սահմանել ենք հետևյալ ձևով, այսինքն դասակարգչային տարբերակով ոլորտային ընկերությունները բոլորը, ովքեր որ ցանկություն ունեն եւ միտված են նոր ապրանքներ ստեղծելու, հնարավորություն ընձեռում ենք, եւ հանձնաժողովները արդեն կապված ներկայացված ծրագրի խորությունից, ներկայացված ծրագրի արդյունքներից արդեն պետք է կապեն իրենց ընդդրությունը։ Ոլորտային որպես այդպիսի սահմանափակումը դա բարձր տեխնոլոգիական ոլորտում գործունեություն։ Մյուս ծրագրերին անդրադառնամ, ուրեմն մինչև 20 միլիոնի դրամաշնորհը ավելի փոցառու ընկերությունների համար է, 2-7 ավել տարիներ արդեն աշխատանքային գործունեություն ծավալող ընկերությունների համար է, ովքեր նույնիսկ առաջարկեն իրենց նախագծերը եւ ապրանքները կամ ապրանքների նախագծերը, որոնց շրջանակներում արդեն նույնպես կլինի առանձին հանձնաժողով ձևավորված, որը նույն ձևով աշխատելու է բանակցայինների շրջանակում, եւ լավագույն հայտերը արդեն նույնպես արժանանալու են դրամաշնորհների, մինչեւ 20 միլիոնի չափով։ Կարծում եմ, որ այստեղ 20 միլիոնը բավականին խոշոր ներդրում է կամ առաջնային ներդրում է, որը պետությունը վերցնում է իր վրա, եւ դա կարող է լինել շատ մեծ հնարավորություն ընկերությունների համար ստեղծելու իրենց նոր արդեն ավելի արդյական մարտահրավերներին ավելի համահունչ ծրագրերը, նախագծերը, ապրանքները, եւ ավելի միտված է, որ ընկերությունները ավելի ուղղվածությունը դիտարկեն որպես արդեն ապրանքային ընկերություն, այսինքն եւ տեղական շուկայի համար եւ հնարավորություն, այսինքն տեսնեն այն հնարավորությունը, որը որ կկարողանա կամ իրանց կարողությունները կկարողանան արտաքին շուկաներ դիտել։
կյանքի է կոչվում եւ ուղղակի դա ինքնանպատակ չէ, այսինքն ունենալով ազգային հիմնադրամ մենք միևնույն ժամանակ պետք է աշխատենք այն ուղղությամբ, որպեսզի կարողանանք խթանել նոր գաղափարների եւ այդ գաղափարների արդեն ավելի իրագործման տեսանկյուն, այսինքն ստարտափերի հայտնկարը եւ այդ նախագծերի ավելի զարգացմանը, որպեսզի օրինակ նույն ազգային ինքնավարության հիմնադրամը կարողանա ճիշտ ներդրումներ կատարել ընկերություններին կամ այդ ապրանքներին, հա, եւ միևնույն ժամանակ կարողանա հավելյալ արտաքին աշխարհից ներդրումներ ներդրավի, որպեսզի ավելի մեծ տեմպով կարողանանք զարգացնել երկու համակարգը։ Ես որոշումնացում եմ, որ օգնի ներկայացնել հարցերը, ճիշտ ասում եք այն, որ շատ կարևորում է հենց գումարներն ու ուղղել ապրանքներ ստեղծելուն։ Մենք ունեցել ենք խնդիր ոլորտում այդ տեսանկյունից, թե այդ համավարակով կառավարված իրավիճակի պարագայում է շատ ճիշտ ճշտացում կատարել ապրանքներ ստեղծելու վրա։ Ես կասեմ, որ այո, համավարակի ի հայտ գալուց դա ավելի նպաստեց, որպեսզի այս ուրախնդրի շուրջ ավելի իրատեսական քննարկենք եւ ավելի իրատեսական որոշումներ կայացնենք եւ ավելի արագ որոշումներ կայացնենք, քանի որ ընկերությունները նույնպես դրա կարևորությունը միևնույն ժամանակ ինքներ իրենց մաշկի վրա զգացին, այսինքն ես չի ասի, որ շատ ինչ-որ դժեցին կամ ինչ-որ ավելի ինչ-որ խնդիրներ առաջացան, բայց միևնույն ժամանակ բնականաբար արտաքին աշխարհում, քանի որ մեր հիմնական outsourcing-ային ընկերությունները աշխատում են դեպի արևմտյան շուկաների հետ եւ եվրոպայի հետ, դա գաղտնիք չէ, որ կորոնավիրուսի հայտ գալուց հետո վերջին 2-3 ամիսների ընթացքում բավականին տնտեսական ճգնաժամ է առաջացել միջազգային շուկաներում եւ մյուս պետություններում։ Հետևաբար մեր ընկերություններում, որ ավելի outsourcing-ային ընկերություններ են, դրանք որոշակի տեմպերի նվազում են դարձում, որը եւս նաեւ բավականին իրենց կողմից արդեն բավականին մեծ ազդակ էր, որ պետք է որոշակիորեն դինամիկ ձևով գործունեության մեջ փոփոխություններ կատարվի եւ նոր մոտեցումներ։ Ես կարծում եմ, դա ուղղակի հիանալի մոտեցում է եւ այս ոլորտի ընկերությունները շատ դինամիկ զարգացող եւ շատ արագ արձագանք տվող ընկերություններ են, քանի որ տեխնոլոգիան ինքն իրենով արդեն արագ զարգացող միջոցներ ունեցող եւ իրարելություն ունեցող ուրեմ հատված է եւ իրարվում է գրեթե բոլոր ոլորտներում, հա, տեսնում բոլոր ոլորտներում, ապա մեր ընկերությունները շատ ճիշտ ուղղություն են վերցրել, որը որ նախարարությունը եւ պետությունը դա աջակցում է եւ դրա բացահայտ ու բացառիկ հնարավորությունը այս 17-րդ միջոցառումն է, որը որ կարծում եմ ընկերությունները եթե ճիշտ օգտագործեն, որը որ կամից հետո արդեն ըստ դիմումների ավտոցինքների կարողանանք ամփոփել եւ տեսնել ինչ հաջողություններ ունենք, բայց մեր իմ կարծիքով սպասելիքներ շատ մեծ են, քանի որ նույն հարցերի եւ դիմումների մեր դժգծի արտադրանքների հետ կապված տեսնում ենք, որ շատ-շատ ակնկալիքներ ունեն նույն ընկերությունները եւս։ Նախորդ օրերից նշեց, որ համավարակը իր բացական ազդեցությունը թողել ոլորտի վրա, ընդհանուր առմամբ ունեք տեղեկություններ, թե հիմնականում որ ուղություններով ընկերությունները նաեւ շատ ուժեղ եւ աշխատատեղերի կրճատումներ ոլորտում նկատում են։ Տեսեք, ես արդեն իմ խոսքում նշեցի, որ հիմնականում ուրեմն դա ավելի outsourcing-ային ընկերություններ են, որոնք ուղիղ աշխատում են հենց հաճախորդների հետ, որոնք որ ուղիղ խնդիրներ են ունեցում, այսինքն ոչ թե product են ստեղծում կամ այլ լուծումներ, ավելի մասնավոր մասնակի լուծումներ են ստեղծում կոնկրետ ընկերությունների համար, ավելի որոշակի պարապուրթային հատված նկատվում է այդ ընկերություններում, մեր ընկերություններում, եւ սա է հիմնական ուղղությունը եւ խթանիչը, որ մենք եւ կառավարությունը որոշում կայացրեց, որ այս ծրագրով աջակցենք որոշակի փոփոխություններին արդեն։ Փորձենք ընկերություններին դարձնել իրենց product-ի ստեղծողը, ցեփականատերը եւ դրա առաջմղող, ուրեմն գաղափարները աջակցող հենց դարձնել հենց այդ ընկերություններին, ոչ թե սպասենք, տեսնենք, թե այլ ընկերություններ ինչ խնդիրներ առաջարկեն կամ ուղարկեն կոնկրետ ուղղություններ ստանալու համար, հա, սա է ավելի ուղղություններից կարևորը։ Եվ աշխատատեղերի առումով ես չէի ասի, որ ինչ-որ մեծ խնդիր ենք տեսնում, համենայն դեպս այս պահին, քանի որ ընկերությունները նույնպես բավականին
կարևորում են հենց աշխատակիցները, որ տեխնոլոգիական աշխարհում եւ տեխնոլոգիական ընկերությունների համար կարևորագույն արժեքը դա մարդկային ներգրավվածությունների մարդկային ռեսուրսն է։ Եվ այստեղ ուղղակի թեկուս փոքր բարապուրտի առաջացման պարագայում դերևս չենք տեսնում ինչ-որ մեծ խնդիրներ, որ ընկերությունները կրճատումներ անեն կամ նմանատիպ միտումներ ունենան, քանի որ դրանից հետո արդեն ավելի բարդ կլինի ընկերությունների համար նոր աշխատուժ ներգրավելը, եւ դա շատ միևնույն ժամանակ կարևոր է։ Այն ոլորտն է, որ մենք մեր մասնագետները արդեն Այո։ Նշվում է, որ ոլորտի ընկերությունների վերապրոֆիլավորելու, նոր տիպի արտադրանք մշակելու, վերամասնագիտանալու անհրաժեշտություն կա։ Դուք ոլորտում ինչ-որ նոր միտումներ տեսնում եք այդ մասին։ Ինչպես նշեցի, կարծում եմ, որ մեկ ամիս հետո, երբ որ ամփոփենք արդեն այս նոր գաղափարները եւ նոր նախագծերը, կտեսնենք, թե մեր ոլորտի ընկերությունները, տեղեկատվական տեխնոլոգիաների, բարձր տեխնոլոգիաների, ուրեմն մեր ընկերությունները ինչ ուղղվածություններ են, նոր ուղղվածություններ են նշմարել իրենց դաշտում, եւ այս նոր նախագծերը եւ ապրանքները, որոնք որ արդեն առաջարկելու են եւ ներկայանալու են եւ դիմելու են մեր հաշնաժողովներին, որպեսզի մասնակցեն այդ ծրագրերի ներշնան դրա մասշտաբները, դա շատ ակնհայտ եւ բավականին գեղեցիկ ձեռք ցույց տա արդեն, թե մեր տեխնոլոգիական ընկերությունները որ ուղղվածություններն են ոլորտներն են տեսնում, որ մոտակա ժամանակապատվածում բավականին մեծ ազդեցություն ապրելու։ Քանի որ նույն ընկերությունները եւս տեխնոլոգիական ընկերությունները, որտիս ինք ճավելի բարձացնենք, հա, պատկերացումը տեխնոլոգիական ընկերությունները հիմնականում շատ շեշտ են դնում վերլուծությունների վրա։ Այսինքն ընկերություններում ամենից քիչ 1-2 խոսքը, եթե փոքր ընկերությունների մասին է, 1-2 ուրեմն վերլուծաբան դիմում է, որոնք որ հենց արտաքին բիզնեսի վերլուծություններն են անում, փորձում են հասկանալ ինչպիսի նոր գործիքներ կամ գործիքակազմ ավելացնեն իրենց ուրեմն մատուցող կամ իրենց կողմից մատուցող ծառայություններում, որպեսզի ավելի մեծ հաջողություններ, ավելի շատ հաջողություններ ներգրավեն իրենց ծառայություններում։ Այստեղ դա բավականին հետաքրքիր մոտեցում է, եւ կարծում եմ, որ իրենց անալիտիկ եւ վերլուծական այդ պոտենցիալը միաժեքով են տեսնելու ենք այս մոտակա մի մեկ ամսվա ընթացքում առաջարկած նախագծերից։ Դա այս ընթացքում դուք հանդիպել եք կամ քննարկումներ ունեցել եք ոլորտի ընկերությունների ներկայացուցիչների հետ, բացի այն, որ նախարարությունը նման առաջարկությամբ է հանդես գալիս, ոլորտի ներկայացուցիչները ի՞նչ խնդիրներ են բարձրացնել համավարակով պայմանավորված, որ այդ խնդիրները առաջ են կանգնել։ Այսինքն հիմնականում մեր ուրեմն վերլուծությունները եւ ոլորտային ընկերությունների հետ մեր ծերտ ուրեմն համագործակցությունը եւ շփումները ցույց են տալիս, հնականաբար, որ ոլորտային ընկերությունները անհանգստացած են հիմնականում արտաքին աշխարհում տեղնոցող ուրեմն տնտեսական իրավիճակով, որը բնական է, քանի որ մեր հիմնական ոլորտային այս տեխնոլոգիական ընկերությունների հիմնակաշխատան դրսում է, այսինքն դա Միացյալ Նահանգներ, Կանադա, Եվրոպա եւ այլն, հա, բնական է, եւ կարծում եմ միևնույն ժամանակ, եւ պատմականորեն փորձել, եթե փոքր հետադարձնենք ֆինանսական կամ տնտեսագիտական մոդելներով մոդելներով, սա միևնույն ժամանակ տեխնոլոգիական ընկերությունների համար հավելյալ մարտահրավեր է եւ հնարավորություն է ճիշտ ողնորոշվելու եւ ճիշտ դիրք զբաղեցնելու նոր ստեղծված իրավիճակում, որը որ հենց գլոբալ աշխարհի մակարդակով է տեղում, եւ այստեղ կարծում եմ, որ մեր տեխնոլոգիական ընկերությունները շատ լավ դիտակցում են դա եւ փորձում են արդեն իրենց նոր եւ ուրույն տեղը գտնել միջազգային շուկաներում, առաջարկելով իրենց ծառայությունները եւ նախագծերը, ապրանքները։ Անդրադառնանք համավարակով պայմանավորված ընկերությունների ստացված հայտերին, որոնք տարբեր առաջարկություններով են հանդես եկել փորձերով կորոնավիրուսի դեմ պայքարն ավարտել արդյունավետ դարձնել։ Նախ կխնդրեմ ներկայացնեք ընդհանուր ինչպիսի հայտեր եք ստացել, գոնե մի քանի նկարագրեք ինչ լուծումներ են առաջարկվել, եւ դրանցից կյանքի կոչվելու հետ կապված ինչ զարգացումների ստացենք։ Մի փոքր հստակեցնելու համար հարցը խոսքը գնում է, այսինքն նոր հայտարարված այս համաշխարհային ծրագրերի առաջարկություններով դերսներ հանդես են եկել, տարբերություններ առաջարկելու
Ուրեմ, այո, ուրեմ որ ավելի հստակ լինի, նախարի ոչին հա ազգանկեցին բավականի մեծ թվով, ուրեմ մոտ գրեթե 300 անհատներ եւ նաեւ որոշ քանակությամբ նաեւ ուրեմ ընկերություններ, որոնք առաջարկում են իրենց կարողությունների շրջանակում իրենց օգնությունը, իրենց աջակցությունը եւ իրենց պոտենցիալի մասին փորձում տեղափոխել, թե ինչով կարող են օգտակար լինել ստեղծված իրավիճակում, քանի որ այս իրավիճակը ոչ մեկին չի շրջանցում եւ բոլորս գտնում ենք նույն իրավիճակում, շատ բազմատեսակ մտքեր եւ առաջարկություններ ստացել ենք, կային հիմնականում ավելի ուղղվածությունը թոքերի արհեստական շնչառության սարքերի հետ կապված դրանց մոտեցումների, հա, որոշակի բժշկական սարքավորումներ եւ այլ, զուտ մտքային տեսակետից, այսինքն զուտ գաղափարային տեսակետից, որ կարծում ենք, որ ես ինժեներ եմ, ունեմ օրինակ, չգիտեմ, 15 տարվա փորձ, եւ ես կարող եմ իմ ունեցած փորձի շրջանակներում առաջարկել շատ փոքր ինչ-որ մի բան, որը որ եթե կգտնեք, որ կարող է օգտագործելի լինել եւ իրարելի լինել եւ պիտանի լինել, ապա ես պատրաստ եմ, հա, եւ դա նմանատիպ, ուրեմն ես նշեցի արդեն 300-ի կարգի հայտեր ստացել էին, դա մոտավորապես եւ մեր հայկական տեղական ուրեմն ընկերություններից անհատներից, ինչպես նաեւ Սյուրքից են ականի շատ ստացել իրենց աջակցության տեսանկյունից։ Ինչը պոտենցիալը գույքագրելու ավելի շատ նման է արել, այդ գործը ենք դա գույքագրենք, այո, որպեսզի իմի բերենք եւ ամփոփենք, հասկանանք, թե միևնույն ժամանակ աջակցություն հայտնած այդ անհատները եւ ընկերությունները հետագայում միգուցե ինչ-որ կարողանան օգտակար լինել, քանի որ գտնվում են արտակարգ իրավիճակներում, եւ այստեղ ուզենայի նշել, որ նաեւ տեղի ունեցավ ուրեմն կառավարության կողմից որոշում կայացվեց 90 միլիոն դրամի չափով ֆինանսավորում մատկացնել հենց արհեստական թոփերի շնչառական ուրեմն սարքերի նախագծման եւ 5 նախատիպի ստեղծման այդ կապած, որը պատվիրակվեց ինժեներական ասոցիացիային, որը որ պետք է ուրեմն այդ պրոյեկտը իրականացնի, հայտերը, եթե չեմ սխալվում, ուրբաթ օրը, հա, արդեն հայտերի ընդունումը ավարտվել է եւ նոտակավորելիս արդեն լինել է զուտ մրցութային արդեն այդ հանձնաժողովի աշխատանքները, որը որ կհայտարարի հաստատությունը, որը որ կնախագծի եւ առաջարկի այդ 5 նախատիպերը հենց թոքերի արհեստական շրջանակում սարքերի մասով։ Տեսեք, խոսքը, այո, հիմա խոսքը գնում է նախատիպի նախագծման եւ նախատիպ 5 նմուշային նախատիպերի արտադրանքի մասին, որը որ հաղթող ընկերությունը պետք է դրամատրի։ Այնուհետև ունենալով այդ արդյունքները, կանցնենք մյուս ուրեմն հատվածին, որտեղ փորձենք արդեն հասկանալ, թե դրա մասնակցական արտադրության մասով ինչպիսի ծավալներ եւ ինչպիսի ձեռնարկություններ են անհրաժեշտ, որպեսզի այդ խնդիրները կարողանան լուծել։ Այստեղ, քանի որ խոսում ենք բժշկական սարքավորումների մասին, այստեղ քաչ պետք է դիտակցել, որ բժշկական ցանկացած սարքավորում ստեղծելու համար դա բավականին երկարաժամկետ եւ երկարատև process է եւ գործընթացը ստիպում է, որպեսզի ամբողջը լինի ստանդարտներով, քանի որ նշված սարքը կամ սարքավորումը ուղիղ ազդեցություն է ունենալու մարդու կենսական ուրեմն հիվանդի կենսական որոշակի ֆունկցիոնալ մասը ապահովելու հետ կապված, եւ այստեղ պատկերացնում եք, եթե լինի հանկարծ որոշակի անսարքություն եւ դա անդրադառնա ցավալի հետևանքներով, կարծում եմ դա անթույլատրելի է, եւ այս բարակային ունենալով արդեն նախատիպերը, նմուշները, մենք արդեն ավելի խորը ձևով ուսումնասիրենք եւ հետազոտենք, թե դրա հետագա արտադրությունը ինչ փուլերով եւ ինչ ստանդարտներով պետք է արվի։ Քանի որ նպատակը նաեւ որ ստեղծված ապրանքը միևնույն ժամանակ ծառայի եւ մեր ներքին կարիքների համար եւ միևնույն ժամանակ մենք կարողանանք այդ ապրանքը արտահանել, սա է հիմնական խնդիրը։ Եվ գներեք վերջացնեմ, եւ այստեղ կարևորագույն խնդիրը նաեւ այդ սերտիֆիկացիա, սերտիֆիկացիոն process-ները, լիցենզավորումները եւ այլն։ Քանի որ գիտենք, այսօր արդեն աշխարհում ամենակիչը 5-6 ուրեմն դեպքի մասին եւ ուրեմն նախագծի մասին ես ինքս գիտեմ, կապ մեդիայից իհարկե,
որ աշխարհում խոշորընկերություններ մշակում են, ստեղծում են հենց կորոնավիրուսի հետ կապված ունեն վակցինաներ։ Եվ վերջերս կարդացի, որ ընկերություններից մեկը ասում է, որ արդեն պատրաստ է, բայց քանի որ գործընթացը պահանջում է կլինիկական փորձարկումներ եւ այլ, այդ ամբողջ process-ը ապա ժամանակատար է եւ կտեվի ամենակիչը 1 տարի, որպեսզի նա կարողանա այդ ամբողջ գործընթացով անցնել եւ վստահ լինել, որ ստեղծված վակցինան ճիշտ է եւ կարելի է ներարկել կամ կարելի է արդեն մասական արտադրության մեջ իրարել։ Սա հիմնական հետ նույն ձևով ոչ մի ձևով չի տարբերվում փոքր արտադրական շնչառության սարքը։ Պատկերացեք, եթե հիմնադի միացնենք եւ քննքի ունեցող սարք, դա պանտոնատիկ ձևով։ Փոքր արտադրական շնչառության սարքի բացի մի հատուկ Եղել են նմանատիպ դեպքեր նույնպես, այստեղ հենց վահանների, դիմավահանների արտադրության հետ կապված եղել են այդ երեք դպիչներով, տարբեր խմբեր, ընկերություններ, որոնք իրենց ունեցած ռեսուրսներով և ունեցած հնարավորություններով պատրաստել և բաժանել էին հիվանդանոցներին կամ բժշկական խմբերին, այո, եղել են։ Եվ միևնույն ժամանակ ախտահանիչների հետ կապված, հա, մենք ունեցանք հենց COVID-ի հետ կապված արագ արձագանքման ոնց որ է նախագծերի մրցույթը, որտեղ 5 նախագիծ արժանացավ հենց նախարարության կողմից դրամաշնորներին, դրանցից մեկը հենց ախտահանող սարքն էր, մյուսը այսպես կոչվող օզոնատորի սարք եւ այլ, այսինքն այն նախագծերը, որոնք որ շատ արագ հնարավոր էր աջակցել եւ իրենք կարող էին որոշակի արդյունքներ ցույց տալ, նախարարության կողմից շատ արագ արձագանքվեց եւ տեղի ունեցավ այդ մրցույթը, դիմաց հայտերի գնահատումը եւ 5 հայտ ուրեմն գնահատվեց որպես լավագույններ եւ նախարարության կողմից տարբեր դրամական չափսի օգնություններով ֆինանսավորեցին։ Ես կհորդորեմ բոլոր մեր տեխնոլոգիական ընկերություններին օգտագործել այս ընձեռնած հնարավորությունը, կառավարության կողմից աջակցության 16-րդ ծրագրի շրջանակներում եւ իրենց գաղափարները եւ իրենց նախագծերը ներկայացնել ավելի ճիշտ փաթեթավորված եւ ճիշտ արդեն տարբերակով մեր հասնաշողովներին եւ ինչու՞ չէ, կարծում եմ, որ բավականին ֆինանսավորում է հատկացված եւ բավականին տեղեր հատկացված են բավականին քանակով պրոյեկտների համար եւ սա հոյակապ ուղակի հնարավորություն է ստեղծելու նոր ապրանքներ, նոր պրոդուկտներ, որոնք որ ինչի չէ միգուցե կարող են աշխարհը գրավել։ Ես եմ շնորհակալ։ Ստեղծեմ։